Հայկամավորների միությունը հիմնադրվել է 2000 թվականին Ջեյսոն Դեմիրճյան անունով մի երիտասարդի կողմից, որը Միացյալ Նահանգներից էր։ Ուրեմն ինքը այս քաղապարը ունեցավ իր անձնական փորձից ելնելով, երբ որ ինքը ավարտեց 2 տարվա կամավորություն Peace Corps-ի միջոցով։ Ինքը ուրեմն Հայաստանում 2 տարի կամավորել էր խաղաղության կորպուսի շրջանակներում եւ գտավ, որ կամավորությունը եւ հենց այդ ցեւի կազմակերպված երկարաժամկետ կամավորությունը շատ նպաստավոր եւ հետաքրքիր եւ օգտակար բան կարող է լինել Հայաստանի համար։ Եվ ինքը ուրիշ ընկերների հետ միասին հիմնեց Հայկամավորների միությունը։ Սկզբում Հայկամավորների միությունը ընդունում էր մինակ երկարաժամկետ կամավորներ, 1 տարի եւ ավել, տարիների ընթացքում փոխվեց, եւ հիմա ընդունում ենք 1 ամսից մինչեւ 1 տարի կամավորներ, 21 տարեկանից մեծ տարիքի կամավորներ, այսինքն սահման չկա տարիքային։ Մի բան ավելացնեմ, կարևոր, քանի չեմ մոռացել, համակորձակցում ենք մեր ամենամոտիկ partner-ը, կարելի ասել, Tepi Hike, Birthright Armenia կազմակերպությունն է, ու եթե մեր կամավորները 21 տարեկանից մինչև 32 տարեկան են, կարող են թիմել, և հայ են, կոնե 25%-ով, կարող են թիմել Tepi Hike և ստանալ ֆինանսական ինչ-որ աջակցություն, նայած երբ են գալիս, ինչքան ժամանակով եւ այլն։ Իսկ մենք այդպեսի սահմանում չունենք, մեր կամավորները գալիս են տարբեր երկիրներից եւ բարդաթիր չէ, որ հայ լինեն։ Այս տարի օրինակ առաջի անգամ ընդունել ենք ոչ հայ կամավորներ Ֆինլանդիայից, Լիտվայից, Լեհաստանից, Մալազիայից, եվ այլն, եւ այլն։ Հայաստան կոնկրետ ինչ որ օգտ։ Գալիս են Հայաստան, որովհետեւ գիտեք, կամավորությունը աշխարհով մեկ մեծ շարժում է, մանավանդ միջազգային կամավորությունը, որովհետեւ կամավորության միջոցով հնարավոր է երկարաժամկետ, այսինքն ի տարբերություն 1-2 շաբաթվա ቱրիզմին, երկարաժամկետ կամավորության միջոցով, որտեղ ապրում ես, աշխատում ես ինչ-որ մի նոր երկրում, դու կարող ես մտնել գյանքի մեջ, ծանոթանալ շատ տեղացիների հետ, լեզու սովորել, նոր երկիր տեսնել, իմանալ։ Այստեղ Հայաստանից էլ կարող են գրվել եւ գնալ։ Այո, ու շատ, արդեն շատ ուրախալի փաստ է, որ շատ են գնում, արդեն գա ինչ-որ կազմակերպություն, European Volunteer Service, որին թիմում են երիտասարդներ արդեն, ու գնում են Եվրոպայում կամավորություն են անում, ቱրիզմի փոխարեն։ Մենք շատ երկար թիմների եւ ինտերվյուի process ունենք, որ հասկանանք կամավորները ինչ ոլորտում կարող են լավ կործանել եւ իրենց հետաքրքրությունները որոնք են, եւ փորձում ենք իրենց համատրել ինչ որ մի աշխատանքում, որտեղ իրոք կարիք կա, այսինքն եթե ինչ որ մի հասարակական կազմակերպություն կարիք ունի անգլերեն լեզվի մասնակետի, մենք մեր կամավորներից մեկին այնտեղ կարող է աշխատանքի տեղավորենք։ Շատ էր երիտասարդներ, որ նոր են ավարտել կամ թերևս չեն ավարտել, թիմում են, որպեսի փորձ ձեռք բերեն, որպես ստաժ գալիս են, եթե հայ են, նաև իրենց համար դա իրենց հայրենիքը ճանաչելու ինչ-որ միջոց է, շատ կարևոր եւ շատ արդյունավետ, շատ տրական հիմնականում։ Վճարվում են դրա դիմաց։ Չէ, բացարձակ չեն վճարվում։ Կամավորությունը դա անվճար բան է։ Կամավորության հայ երիտասարդները դիմում են ձեզ, որ գնան որևէ այլ երկիր։ Չէ, մենք արդեն մենք չենք ուղարկում, դա ուրիշ կազմակերպությունների միջոցով է։ Մենք թիմավորում ենք միջազգային ուրիշ երկիրներից կամավորներ։ Բացառապես անվճար հիմունքներով են։ Բացարձակ անվճար։ Իսկ ինչպես են ծախսերը։ Իրենք են հոգում իրենց ծախսերը։ Ինչպես ասեցի, փոխանակ, եթե օտար են, ասենք, փոխանակ գնան ուրիշ երկիր ቱրիզմի, իրենք գալիս են այստեղ կամավորություն են անում, այսինքն դա ենթադրում է, որ իրենք աշխատել են, ինչ-որ գումար են հավաքել, ու իրենք գիտեն, որ կարող են գալ 1 ամիս, 2 ամիս, կես տարի, 1 տարի,
կամավորությամբ սպաղվել ու իրավունք չունեն գումար ստանալի այդ ընթացքում եւ ճիշտ ասած իրենք այնքան սպաղված են որովհետեւ մենք պահանջում ենք 30 ժամ մինիմում աշխատանք շաբաթը կարող է իրենք 2 տեղ աշխատեն 3 տեղ աշխատեն մեր երկու կամավորները Անինել Տանյուղնել տարբեր տեղեր են աշխատում, այսինքն ոչ միայն 1 տեղ, 2 տեղ, 3 տեղ։ Եվ նաև ըստ իրենց հետաքրքրությունների կարող է ուրիշ ծրագրեր էլ ավելացնեն, ու մենք նաև Թեբի Հայկ կազմակերպության հետ միասին կազմակերպում ենք ուրիշ միջոցառումներ, Թեբի Հայկը հրավիրում է մասնակիցներ, հետաքրքիր մարդիկ, որ հետաքրքիր ծրագրեր կամ աշխատատեղեր են բացել կամ դպրոցներ կամ նոր ինչ-որ ուղություններ են առաջարկում, որպեսզի մեր թրսից եկած կամավորները մի քիչ ավելի մոտիկից իմանան, թե ինչեր են կատարվում Հայաստանում տարբեր ոլորտներում եւ ինչ